Երևանի սրտում ձեր կսեղմումով մեկնարկում է Հայաստանի պատմության թանգարանի և Բեյրութի Հայկազյան համալսարանի միջև գործակցությունը։ Ստորագրված հուշագրով երկու կենտրոնները կիրականացնեն համատեղ ծրագրեր գիտահետազոտական ու կրթական ոլորտներում։ Հնարավորություն կտա և համալսարանի դասախոսական գիտական կազմի և թանգարանի գիտական և մշակութային ոլորտի աշխատակիցների փոխադարձ այցելությունների, համատեղ ծրագրերի, հետազոտությունների։ 1955 թվականին հիմնադրված Հայկազյան համալսարանը ներկայումս Սփյուռքում գործող հայկական միակ բարձրագույն ուսումնական հաստատությունն է։ Բոլոր ասկերու, նաև միջին արևելյան և լիբանանյան ինչ-որ համայնքներու, ասկերու, խումբերու անդամները գուսանին Հայկազյանի մեջ։ Ընդհանրապես մեր ուսանողության, որ այսօր 765 լման ժամանակով ուսանող են, բակալավրի և մագիստրոսի ուսանողներ, անոնց մոտավորապես ընդհանրապես 140 դոգոսը հայեր են։ Համալսարանը 1970 թվականից հրատարակում է Հայկազյան հայագիտական հանդեսների շարքը, հայոց պատմությանը, գրականությանը, մշակույթին վերաբերող ուսումնասիրություններով։ Հայկազյան հայագիտական հանդեսի հոդվածներուն մեծամասնությունը հայերեն լեզվով է, դասական ուղղակրությամբ, արևելայերեն, արևմտահայերեն, սակայն մենք ունինք նաև անգլերենով, երբեմն ֆրանսերենով, մեկ-երկու բառակագին չեմ, արաբերենով հոդվածներ։ Հայաստանի պատմության թանգարանում տեղի ունեցավ Հայկազյան հայագիտական հանդեսի 2022 թվականին հրատարակված երկու համարների շնորհանդեսը։ Թանգարանի տնօրենի խոսքով այս փորձը թույլ կտագործակցել նաև Սփյուռքի այլ համայնքների հետ։ Անիավակյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։